2021 թվականի հոկտեմբերի 6-ին 40-ամյա տղամարդը իր ավտոմեքենայով կնոջ երկու եղբայրների հետ որս կատարելու նպատակով գնացել է Գեղարքունիքի մարզի Նորատուս գյուղում գտնվող Կայիդիկ կոչվող տարածք։ Ժամեր անց հենց որսի ընթացքում ծակած վիճաբանության ժամանակ կնոջ եղբայրները ծեծի են ենթարկում 40-ամյա փեսային։ Վերջինս էլ գնում եւ ավտոմեքենայից վերցնում է որսորդական հրացանն ու կրակում եղբայրների ուղությամբ։ Նրանցից մեկին պատճառելով թափանցիկ վերք, իսկ մյուսին համեմատաբար թեթև մարմնական վնասվածք։ Թեև այս պատմության կողմերը բողոք չեն ներկայացրել, այնուամենայնիվ հարուցվել է քրեական գործ եւ առաջադրվել են մեղադրանքներ։ 40-ամյա տղամարդը երկու եղբայրների հետ բարձրացել է Կայիդիկ կոչվող այս տարածք որս կատարելու նպատակով, սակայն ծակած կռվի պատճառով որսորդական հրացանն ուղել է երկու եղբայրների ուղությամբ, նրանցից մեկին պատճառելով ծանր մարմնական վնասվածք։ 2021 թվականի հոկտեմբերի 6-ին ժամը 18:00-ին Արտուր Գրիգորյանն իրեն պատկանով ՎԱԶ 21-0099 մակնիշի ավտոմեքենայով Յաշա եւ Հովանես Աֆրիկյանների հետ որս կատարելու նպատակով գնացել է Կայիդիկ կոչվող տարածք։ Ժամեր անց վերջիններից միջև ծակած վիճաբանության ընթացքում Աֆրիկյան եղբայրները ծեծի են ենթարկել 40-ամյա տղամարդուն։ Ինչի հետևանքով Արտուր Գրիգորյանը վազելով նստել է իրենցից 20 մետր հեռավորության վրա գտնվող իրեն պատկանող ՎԱԶ 21-099 մակնիշի ավտոմեքենան, վերցրել է ավտոմեքենայի նստատեղերի արանքում դրված իրեն պատկանող որսորդական ողորկափող 12 մմ տրամաչափի հրացանը, որի մեջ լիցքավորված է եղել 4 թվով 4 հատ փամփուշտ տարբեր կոտորակա չափսերի, հրացանի փողը դուրս անելով արջևի պատուհանից երկու անգամ կրակի արձակել վերջիներիս ուղությամբ։ Կոտորակով լիցքավորված հրացանից արձակված կրակոցների հետևանքով եղբայրներից մեկին պատճառվել է առողջության տևական քայքայումով թեթև վնաս, իսկ Յաշա Աֆրիկյանի առողջությանը պատճառվել է կյանքին վտանգ սպառնացող ծանր վնասվածք։ Արտուր Գրիգորյանը այնուհետև դեպքի վայրից դիմել է փախուստի, կար ժամանակ անց վերադարձել է դեպքի վայր, տեսնելով որ դեպքի վայրում որևէ մեկը չկա, վերցնելով դեպքի վայրից իրեն պատկանող որսորդական հրացանը, ավտոմեքենան կամովին ներկայացել է ոստիկանության գավառի բաժին, տվել է ինքնախոստովանական բացատրություն և դեպքի վերաբերյալ հաղորդում։ Գործով մեղադրյալ Արտուր Գրիգորյանի պաշտպան Արտուր Խաչիկյանը մեզ հետ զրույցում ասաց, որ իր պաշտպանյալն ու տուժողներն ունեցել են բարեկամական հարաբերություններ, իսկ սկզբնական վեճի պատճառը, որը հետագայում հանգեցրել է կրակոցներ արձակելուն, անհայտ է։ Հովանես Աֆրիկյանը մեղադրյալ Արտուր Գրիգորյանի քրոջ ամուսինն է, և նրանք հանդիպել են Հովանես Աֆրիկյանի տանը։ Միմյանց հետ պայմանավորվել են գնալ որսի, և չնայած քրեական գործով չի անցնում, ըստ երևույթին չի հետաքրքրել քրեական վարորդն իրականացնող մարմնին վիճաբանության բուն պատճառը, նաև կողմերն էլ չեն հայտնել կենցաղային վեճ է եղել, ուղղակի ինչ-որ չի ունեցել շարունակություն։ Փաստաբանն ընդգծեց, որ իր պաշտպանյալը չի ունեցել աֆրիկյան եղբայրներին կյանքից զրկելու դիտավորություն։ Ըստ մեղադրանքի կողմի իբր առաջացած վիճաբանության ընթացքում Արտուր Գրիգորյանը փորձել է սպանել Հովանեսին և Յաշային, սակայն իրականությունն այլ է։ Ծեսկրտուքի ժամանակ Արտուր Գրիգորյանը ստացել է մարմնական վնասվածքներ, որից հետո իր վրա հետագա հարձակումը կանխելու և նոր վնասվածքներ են նոր սպրմության ենթարկվել է կանխելու համար, կրակոց է արձակել իրեն պատկանող որսորդական հրացանից երկու անգամ թեքությամբ դեպի օդ, ուղիղ նշանառությամբ կրակ չի արձակել Արտուր Գրիգորյանը, և դրա վերաբերյալ առհասարակ որևէ ապացույց չկան գործում։ Փաստաբանի խոսքով, եթե նման դիտավորություն լիներ, ապա մեղադրյալն ավարտին կհասցներ հանցավոր արարքը։ Եթե վերցնենք, որ վարորդ իրականացնող մարմնի տեսակետը կարող էր լինել սպանության դիտավորություն ունենալ Արտուր Գրիգորյան, նրան ոչինչ չէր խանգարում, որ իրականացներ այդ նպատակը և ավարտին հասցներ սպանությունը, քանի որ հրացանը լիցքավորված է եղել 4 փամփուշներով, կրակել են երկու փամփուշտ և երկու փամփուշտ առկա եղել հրացանի պահատուպի մեջ, ևս երկու փամփուշտ առկա եղել, սակայն նա բնականաբար, քանի որ չի ցանկացել սպանել, չի շարունակել կրակոց արձակել և թույլ է տվել, որպեսզի Հովանես Աֆրիկյանը ի ձեռքից վերցնի հրացանը, որից հետո Հովանես Աֆրիկյանը վերցրել է և ոչ թե
կրակել է հակառակ Արտուշ Գրիգորյանի վրա կամ նրան շարունակել է մարմնական վնասվածքներ պատճառ, վերցել եւ վրացանը կոտրել է։ Քննությամբ պարզվել է, որ Հովհանես Աֆրիկյանը, նկատելով, որ եղբայրն անգիտակից ընկել է գետնին, կորցնելով ինքնատիրապետումը, վերցրել է հրացանը, խզակոթով բազմաթիվ հարվածներ է հասցրել Արտուշ Գրիգորյանի ավտոմեքենայի տարբեր մասերի, հասցնելով տարբեր վնասվածքներ։ Մենք փորձեցինք կապ հաստատել գործով դժոխ ճանաչված աֆրիկյան եղբայրների հետ։ Մեզ հաջողվեց պարզել, որ եղբայրներից Յաշա Հովանիսյան այժմ գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Իսկ Հովհանես Աֆրիկյանը մեզ հետ զրույցի ժամանակ սկզբում համաձայնեց, այնուհետև մերժեց մեր կոմից ձայնագրառում իրականացնելու առաջարկը, ասաց, որ դեպքի վերաբերյալ խոսելու ցանկություն չունի։ Տուժողներին պատճառված ծանր մարմնական վնասվածքը եւ սպանության փորձը միմյանցից տարանջատելու նպատակով փաստաբանը միջնորդություն է ներկայացնել վարույթ իրականացնող մարմնին, որպեսզի նշանակվի դատաձգաբանական եւ դատահետքաբանական համալիր փորձակնություն, պարզելու համար արդյոք հնարավոր է Արտուշ Գրիգորյանի նշած հանգամանքներում դուժողը ստանար այդ վնասվածքները, սակայն միջնորդությունը մերժվել է։ Կախակալ վերաբերմունք ունենալով վարույթն իրականացնող մարմինը եւ մեղադրողը գործը վերսկող դատախազը մերժել են միջնորդությունը, չեն նշանակել պահանջվող փորձակնությունը, որպեսզի հնարավոր լինի պարզել այն հանգամանքները։ Այս պարագայում հույս ունենք դատարանը օբյեկտիվ կգնահատի և ապացույցների բավարարության, այսինքն սպանելու դիտավորություն ունենալու վերաբերյալ փաստերի բացակայության պայմաններում կգնահատի ըստ հետևանքի։ Քննիչը մեզ հետ զրույցում ներկայացրեց, որ նշանակվել են մի շարք փորձաքննություններ եւ հարցաքննություններ քրեական գործի վերաբերյալ բոլոր հանգամանքները պարզելու նպատակով։ Նախաքննության ընթացքում նշանակվել են մի շարք փորձակնություններ, դատաբժշկական, դատաապրանքագիտական, հետքաբանական առերեսումներ կատարվել Արտուշ Գրիգորյանի, Յաշա Հովհանես Աֆրիկյանների միջև, Արտուշ Գրիգորյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, վերջինիս նկատմամբ խափանման միջոց է կիրառվել կալանավորումը, սակայն դատարանը չի բավարարել վերջինիս կալանման որպես խափանման միջոց կիրառելու մասին որոշումը, Արտուշ Գրիգորյանի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չեռանալու մասին որոշումը։ Նշենք, որ գործով մեղադրյալ Արտուշ Գրիգորյանն ու աֆրիկյան եղբայրները միմյանց հանդեպ բողոքներ չեն ներկայացրել։ Արտուշ Գրիգորյանի վերաբերյալ քրեական գործը 2022 թվականի մայիսի 12-ին մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է Գեղարքունիքի մարզի դատախազություն, Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն հուլիսի 19-ին հայտնել էր, որ ձեռքբերված տվյալների համաձայն ՊՈԱԿ-ի տնօրենն ու պահեստապետը նախնական համաձայնության գալով ամիսների ընթացքում վաճառել են կենտրոնին մատակարարված մսամթերքից 1260 կիլոգրամ տավարի միսն ու նույն կազմակերպության անասնապահական ֆերմայից ստացված շուրջ 3569 լիտր կաթն ու դրանից գոյացած գումարը չեն մուտքագրել կազմակերպության հաշվեհամարին։ Նախնական տվյալներով տուն ինտերնատի տնօրենն ու պահեստապետը այդպիսով պետությանը 3 միլիոն դրամից ավել վնաս են պատճառել։ Պետությանը խոշոր չափերի վնաս հասցնելու կասկածանքով ձերբակալված Վարդենիսի նյարդահոգեբանական տուն ինտերնատի տնօրեն Արտակ Հարությունյանն ու պահեստապետ Վահագն Նալբանդյանը հուլիսի 21-ին փոխհատուցել են պատճառված վնասը։ 2014-ից 2018 թվական ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության Վարդենիսի նյարդահոգեբանական տուն ինտերնատ ՊՈԱԿ-ի տնօրեն Հարությունյանը նախնական համաձայնության գալով տուն ինտերնատի պահեստապետ Նալբանդյանի հետ յուրաքանչյուր ամիս վաճառել են անասնապահական ֆերմայից ստացված և իրենց վստահված մսամթերքն ու կաթնամթերքը, իսկ վաճառքից ստացված գումարները կազմակերպության հաշվին մուտքագրելու փոխարեն իրացրել են։ Արտակ Ռոբերտի Հարությունյանին մեղադրանքի առաջ դրել հանրային վտանգավորային առարկի համար, որ նա 2014 թվականի օգոստոսի 5-ից մինչև 2015 թվականի ապրիլի 28-ը, այնուհետև 16 թվականի հուլիսի 6-ից մինչև 18 թվականի հուլիսի 30-ն ընկած ժամանակահատվածում հանդիսանալով պաշտոնատար անձ Վարդենիս նյարդահոգեբանական տուն ինտերնատի ՊՈԱԿ-ի տնօրեն իր պաշտոնական դիրքն օգտագործելով ուրիշի գույքը յուրացման եղանակով հափշտակելու դիտավորությամբ հիշյալ ՊՈԱԿ-ում բնակվող բնակիչների հասանելի 2.833.900 դրամ արժողությամբ 1260 կիլոգրամ տավարի
voskrot mise, e 3569 liter կաթը, օրինական ճանապարհով օգտագործած ցույց տալու նպատակով, համաձայնության գալով պաշտոնատար անձ չհանդիսացող Արտենիս նյարդահոգեբանական տուն ինտերնատ պողակի պահեստապետ Վահագն Սամսոնին Ալբանդյանի և ճաշարանի ավագ խոհարար Արմինե Գևորգի Բարսեղյանի հետ ակնհայտ կեղծ տեղեկություններ մտցնելով իրենց ստորագրություններով հաստատել են պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող հաշվապահական փաստաթղթերից ելքի հաշվի ապրանքագրերի ամենօրյա լրացող փաստաթղթեր, իբրև 17 թվականի հունվարի 1-ից մինչև 18 թվականի հուլիսի 17-ը Արտենիսի նյարդահոգեբանական տուն ինտերնատ պողակում օգտագործել են 1260 կիլոգրամ ոսկրոտ միս և 3569 լիտր կաթ, սակայն նշված քանակի և արժողության ապրանքը վաճառել են այլ անձի, այդ կերպ հափշտակելով հիշել գումարը։ Բացի վերոնշյալ հանցավոր արարքը քրեական գործի նախաքննությամբ պարզվել է, որ Վարդենիսի նյարդահոգեբանական տուն ինտերնատ պոակի տնորերը, գիտակցելով, որ տուն ինտերնատի ատամնաբույժ Հակոբյանը, գրադարանավարուհի Թադևոսյանը, ինչպես նաև պոակի մյուս աշխատակիցները, չեն հաճախում աշխատանքի և խուսափում են իրենց վրա դրված պարտականությունները կատարելուց, վերջիններիս աշխատանքից ազատելու փոխարեն պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող աշխատակիցների հաճախումների թերթիկում կեղծումներ է կատարել։ Բոլոր բացակայող աշխատակիցների անունների դիմաց ներկաներ նշել ինչը հիման վրա հիշալ ժամանակահատված ու ատամնաբույժ Հակոբյանը ստացել է 3.836.582 դրամ աշխատավարձ, իսկ գրադարանավարուհի Թադևոսյանը 1.622.354 դրամ աշխատավարձ։ Չհաշված մյուս չհաճախող աշխատակիցների վճարված աշխատավարձերը այդ կերպ պետությունից վատնելով խոշոր չափի գումար։ 50 քրեական գործը հարուցվել է ոստիկանության Վարդենիսի բաժնում քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 314-րդ հոդվածի առաջին մասով, որից հետո նախաքննություն կատարելու համար ուղարկվել է Վարդենիսի քնչական բաժին, որտեղ քրեական գործ ընդունվել է վարույթ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ Վարդենիս նյարդահոգեբանական տուն ինտերնատ պողակի տնօրեն Արտակ Ռոբերտի Հարությունյանի մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին 3-րդ կետերով, 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 314-րդ հոդվածի առաջին մասով։ Կատարված հանցագործության մեջ պողակի տնօրեն Հարությունյանն իրեն մեղավոր է ճանաչել։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում վերականգնել է Վարդենիս նյարդահոգեբանական տուն ինտերնատ պողակին պատճառված ամբողջ նյութական վնասը և քրեական գործը 2021 թվականի դեկտեմբերի 30-ին ուղարկվել է դատարան։ Ներկայումս գտնվում է դատական դատաքննության փուլում։ Նախաքննության ընթացքում հարցաքննվել են մի շարք անձինք, ինչպես նաև հայտնաբերվել են այն անձինք, որոնց վաճառել են տուն ինտերնատին պատկանող կաթն ու մսամթերքը։ Պաշտոնական դիրքի չարաշահման արդյունքում Հայանտար պոակի տնորենը հայտնվել է իրավապահների ուշադրության կենտրոնում։ Ինչպես պարզվել է իրականացված մեծածավալ քնչական և դատավարական գործողությունների արդյունքում, սկսած 2007 թվականին վերջինս կնքել է տարբեր տեսակի պայմանագրեր, ըստ որոնց Հրազդանի անտարտնտեսության որոշակի հատվածներ օգտագործվել են որպես հանգստի գոտիներ, սակայն դրանից ստացված շահույթը թաքցրել է պետությունից։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Դեպքի մանրամասները ներկայացնում են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գործերով քննության գլխավոր վարչությունից։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գլխավոր վարչության աշխատակիցները բացահայտել են Հայանտար պոակում արձանագրված չարաշահումների դեպքեր։ Դրանց վերաբերյալ քննվող քրեական գործերով իրականացված մեծածավալ քնչական և դատավարական գործողությունների արդյունքում պարզվել են պոակի տնօրենի կողմից պաշտոնեական դիրքի չարաշահում կատարելու հանգամանքները։ Ընդ որում քրեական գործով ձեռք են բերվել նաև բավարար ապացույցներ, ըստ որոնց կազմակերպության տնօրենը չարաշահելով պաշտոնեական դիրքը պետությանը հասցրել է խոշոր չափերի վնաս։ Անձնական այլ շահագրգռվածությունից և խմբային շահերից ելնելով հոգուտ պետության 34.114.551 դրամ գումարի բռնականացման վերաբերյալ օրենական ուժի մեջ մտած դատական ակտերը կատարման չի ուղարկել։ Իրականացված նախաքննությամբ պարզվել է, որ դեռևս 2007 թվականի օգոստոսի 17-ին 3 քաղաքացիներ տնօրինության հետ կնքել են պայմանագրեր 10 տարի ժամկետով անտարային հողերի վարձակալության հիմունքներով, որոնք պետք է ծառայեն հանգստի գոտի։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել առայն, որ վերոհիշյալ քաղաքացիներին ժամանակավոր օգտագործման է հանձնվել Հրազդանի անտարտնտեսություն մասնաճյուղի ծաղկածորի տեղամասից որոշ
որոշակի տարած։ Տարեկան 240.000 դրամ վարձավճարով, սակայն վարձավճարներն այդպես էլ մուտք չեն արվել պետբյուջե։ Մի շարք քաղաքացիների վարձակալության պայմանագրերով սահմանված վարձավճարների եւ դժանկի գումարների հաշվարկները հրամանով չեղարել համարել, որպեսի գործողություններ նեական վնաս են պատճառել պետական օրենական շահերին, որն ազգուշությամբ առաջացրել է ցաներ հետևանքներ։ Պարզվել է նաև, որ պայմանագրերի կնքումից հետո տևական ժամանակ հիշալ քաղաքացիները սահմանված կարգով վճարումները չեն կատարել։ Ինչի կապակցությամբ Հայան Տարպոակը 2014 թվականին քաղաքացիական հայց է ներկայացրել դատարան, պահանջելով բռնագանձել վարձավճարները և տուգանքները։ Դատարանների կողմից հայցերը բավարարվել են և վճիռներ են կայացվել ընդհանուր 34.114.551 դրամ բռնագանձելու վերաբերյալ։ Սակայն Հայան Տարպոակի տնօրենը, հանդիսանալով պետական մարմնում մշտապես կազմակերպական տնօրինչական գործառույթներ իրականացնող պաշտոնատար անձ, պաշտոնեական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, չի ստորագրել դատական ակտերը կատարման ուղարկելու վերաբերյալ գրությունները։ Օրինական ուժ ստացած դատական ակտերը կատարման ներկայացնելու նպատակով Հայան Տարպոակի իրավաբանության և մեթոդաբանության բաժնի աշխատակիցը դատանից պահանջել և ստացել է կատարողական թերթերը կայացված վճիռների վերաբերյալ, որոնք ուղեկցական գրությամբ փոխանցել է իր անմիջական պետին, ով այն ստորագրելու և կատարման ուղարկելու նպատակով ներկայացրել է Հայան Տարպոակի տնօրեն հանդիսացած անձին։ Վերջինս հանդիսանալով պետական մարմնում մշտապես կազմակերպական տնօրինչական գործառույթներ իրականացնող պաշտոնատար անձ, պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով և վերոնշյալ քաղաքացիներից երկուսի նույն կուսակցության անդամ լինելու խմբային շահերից ելնելով, ինչպես նաև քաղաքացիներից մեկի նկատմամբ ունեցած անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով, չի ստորագրել դատական ակտերը կատարման ուղարկելու վերաբերյալ գրությունները, ապա պարբերաբար բանավոր ցուցում է տվել ՊՕԱԿ-ի իրավաբանության և մեթոդաբանության բաժնի պետի օրինական ուժի մեջ մտածվելու նշել դատական ակտերը կատարման չուղարկել։ Շուրջ 2 տարի անց հոգուտ պետության 34.114.551 դրամ բռնագանձման վերաբերյալ դատական ակտերը կատարման ներկայացնելու փոխարեն ՊՕԱԿ-ի տնօրենը առանց հիմքերի և հիմնավորման պաշտոնական դիրքը չարաշահելով 2016 թվականի դեկտեմբերի 15-ին թիվ 76 հրամանով որպես հողամասերի չօգտագործման դիմաց վարձակալածներին տրվող վնասի հատուցում ամբողջությամբ չեղյալ է համարել հիշալ վարձակալության պայմանագրերով սահմանված վարձավճարի և տուգանքների գումարները, որի արդյունքում հեղինակազրկվել է Հայան Տարպոակը և խաթարվել նրա բնականոն գործնեությունը։ Որպես հողամասերի չօգտագործման դիմաց վարձակալներին տրվող վնասի հատուցում ամբողջությամբ չեղել է համարել նշված 3 քաղաքացիների վարձակալության պայմանագրերով սահմանված վարձավճարի և տուժանքի գումարները, ինչի արդյունքում պետության օրենական շահերին պատճառվել է էական վնաս։ Հայան Տարպոակի նախկին տնօրենին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով, նրա նկատմամբ որպես խափանմիջոց են տրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Ցույց գործով այլ հանգամանքներ դեռևս գտնվում են նախաքննության փուլում։ Դեռևս 2018 թվականի սեպտեմբեր ամսին ՀԵԹԿ էլեկտրոնային պարբերականը հրապարակել էր հետաքննական մի հոդված, ըստ որի հայաստանյան մի շարք պաշտոնատար անձիկ կազմակերպված աճուրդով շուկայականից անհամեմատ ավելի ցածր արժեքով ծաղկաձորում մասնատել և սեփականաշնորել էին 50 հեկտար անտառային տարածք։ Հիշյալ հոդվածի հիման վրա հարուցվել էր քրեական գործ, որի նախաքննությունն արդեն իսկ ավարտվել և գործն ուղարկվել է դատարան։ Հարուցված քրեական գործի շրջանակներում աճուրդը կազմակերպած հանձնաժողովի անդամներին և այլ անձանց առաջադրվել են մեղադրանքներ։ Այս գործի շրջանակներում դատախազությունը ներկայացրել է շուրջ 25 հայցապահանջ, որոնցից մեկը բավարարվել է և տվյալ հողատարածքի հետ կապված աճուրդի արդյունքը ճանաչվել անվավ էր։ Սա շատ կարևոր վճիռ է, այն առումով, որ այն կարող է հիմք հանդիսանալ նաև մյուս հողատարածքների աճուրդներն անվավ էր ճանաչելու համար։ Դատական վճռի օրինական ուժի մեջ մտնելուց հետո տեղի կունենա այսպես կոչված երկկողմանի ռեստիտուցիա։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում նյութերի նախապատրաստման փուլում արդեն հայտնաբերվել է պետական շահերի խախտման փաստ, որի հետ կապված առաջադրվել են մեղադրանքներ մի քանի անձանց։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացնելով դատախազական լիազորությունները պարզվել է, որ դեռևս 2007 թվականին Կոտայքի մարզպետի և մարզպետարանի մի խումբ պաշտոնատար անձանց ոչ օրինաչափ գործողությունների արդյունքում
ընթացքում խախտվել է պետական շահը։ 2007 թվականին Կոտայքի մարզպետի կողմից կազմակերպված աճուրդները իրականացվել են աճուրդային օրենսդրության խախտմամբ, շուրջ 49 հեկտար հողամաս օտարվել է նախապես որոշված անձանց, մինչդեռ նշված հողամասերը պետք է օտարվեն աճուրդային ընթացակարգերի եւ օրենսդրության կանոններին համապատասխան։ Նշենք, որ 2019-ից 20 թվականներին պետական շահերի պաշտպանության հայցը ներկայացվել Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության առաջին այցյանի դատարան, ընդդեմ Կոտայքի մարզպետանի եւ մյուսների, որոնց շրջանակներում վիճարկվել է Կոտայքի մարզի համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող թվով 25 հողամասի 2007 թվականին կայացված աճուրդները անբավեր ճանաչելու վերաբերյալ, պահանջելով նաև կիրառել հետևանքներ, ինչը դատանի կողմից բավարարվել է։ Չնայած այն բանին, որ քրեական գործի վարույթը կարծվել էր վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով և Կոտայքի մարզպետի և մնացած պաշտոնատար անձանց նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը դադարեցվել էր ոչ արդարացնող հիմքով, այնուամենայնիվ դատախազությունը պարզելով պետական շահի խախտման փաստը ձեռնամուխ եղավ պետական շահի հայց հարուցելուն։ Բավարարվել է նշված հողամասերից մեկ օրենսդրության խախտմամբ իրականացված աճուրդով ձեռք բերած Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կողմից ներկայացված ԶԳ-ի վերաբերյալ հայցը, ըստ որի անբավեր է ճանաչվել 2007 թվականի մայիսի 26-ին կայացած հողամասի աճուրդը և որպես դրա հետևանք անբավեր է ճանաչվել նաև Կոտայքի մարզպետի և նշված անձի միջև նույն թվականի մայիսի 31-ին կնքված հողամասի արգուվաճարքի պայմանագիրը, որի հիման վրա չեղարկվել է մասնավորապես հիշյալ հողատարածքներից 0.55 հեկտար հողամասի նկատմամբ անձի սեփականության իրավունքի պետական գրանցումը։ Այլ ապացույցները, որոնք դատախազությունը հնարավորություն ունեցավ ձեռք բերել, ներկայացրեց դատարանին և շուրջ 2 տարի անց ունեցան առաջին դատական ակտը, որով դատարանը ամբողջությամբ բավարարեց դատախազության հայցը, անբավեր ճանաչեց աճուրդը 0.55 հեկտար հողամասի աճուրդը և կիրառեց երկկողմանի ռեստիտուցիա։ Դատարանը քաղաքացուն նաև պարտավորեցրել է Հայաստանի Հանրապետությանը վերադարձնել տվյալ հողամասը, իսկ Կոտայքի մարզպետարանին պարտավորեցրել է նրան վերադարձնել անբավեր ճանաչված հողամասի արգուվաճարքի պայմանագրի գինը, որը կազմում է 3.435.500 Հայաստանի Հանրապետության դրամ։ Այս որոշումը կարևոր նշանակություն ունի այն առումով, որ այն ազդեցություն ունի նաև դատախազության նախաձեռնած իրավական այս գործընթացի ամբողջ ընթացքի համար, որը վերաբերում է պետության խախտված գույքային իրավունքները վերականգնելուն։ Խոսքը գնում է մասնավորապես նույնպիսի սխեմայով իրականացված ծաղկաձորում գտնվող նաև մյուս հողամասերի աճուրդներին, դրանք ևս անշուշտ պետք է անբավեր ճանաչվեն։ Դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելու պահից բնականաբար կիրականացվի նշված գործողությունը։ Հավելենք նաև, որ դեռևս դատանի վարույթում են գտնվում թվով 24 հողամասերի աճուրդներն անբավեր ճանաչելու և համապատասխան հետևանքներ կիրառելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության դատախազության ներկայացրած հայցերը, որոնց քննության արդյունքների վերաբերյալ հետագայում նույնպես հանրությունը կտեղեկացվի։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում ավարտվել է կազմակերպված խմբի կողմից կատարված մի շարք գողության դրվագներ։ Արձանագրված դեպքերով հարուցվել է քրեական գործ և կատարվել նախաքննություն։ Գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին դատարան ուղարկելու նպատակով։ Ինչպես պարզվել է նախաքննությամբ, քաղաքացիները, որոնց առաջադրվել են մեղադրանքներ, քրեական օրենսգրքի գրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով առաջադրված մեղադրանքում իրենց մեղավոր են ճանաչել, սակայն մասնակի։ Գողության 16 դրվագներում Արմավիրի, Արարատի մարզերի գյուղերի, ինչպես նաև Երևանի խանութներից Սույն Եռյակը հասցրել է զգալի չափերի տարբեր տեսակի գողություններ կատարել 2019 թվականի դեկտեմբեր ամսից սկսած։ Վերջիններս նախկինում եղել են դատապարտված նմանատիպ հանցագործություն կատարելու համար։ Նրանց այս անգամ սպառնում է գրեթե 7 տարի ազատազրկում։ Ձեռնարկված մեծածավալ քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ 31-ամյա տղամարդն ուրիշի գույքի գաղտնի հափշտակություն կատարելու շուրջ համաձայնության գալով իր երկու ընկերների հետ նախապես ծրագրելով և մշակելով հանցագործության կատարման մեխանիզմը 2019 թվականի դեկտեմբեր ամսին Արմավիրի մարզի մի շարք գյուղերի սննդի կետերից էլեկտրոնիկայի և հագուստի վաճառքի սրահներից կատարել են զգալի չափերով գողություններ։ Գումարից բացի հասցրել են գողանալ հագուստ, տեխնիկա, ընդհուպ նաև թանկարժեք խմիչք և սիգար։ 2020 թվականի հունվարի 22-ին արդեն իսկ բերման են ենթարկվել 3 անձինք՝ Վովա Հարությունյան, Էդգար Փափազյան և Գարիկ Բաբախանյան։
Ձեռնարկված քնչական և դատավարական գործողությունների արդյունքում վերջիններս տվել են ինքնավար խոստովանական ցուցմունքներ, որ կազմակերպված խմբի կողմից կատարվել են գողություններ, ձեռնարկված մի շարք քնչական և դատավարական գործողությունների արդյունքում, այդ թվում նաև առերեսումների եղանակով և դեպքի վայրի զնությունների, դեպքի վայրերում արկա տեսանկարանող սարքերի տեսագրությունների զնության արդյունքում պարզվել և ապացուցվել է վերջիններիս առնչությունը հանցավոր առարկներին, այդ թվում նաև Գարիկ Բաբախանյանի առնչությունը, թե վերջիններս հիմնականում օգտագործել են դիմակներ, բժշկական դիմակներ, ձեռնոցներ։ Նախաքննությամբ պարզվել է նաև, որ վերջիններս Էջմիածին քաղաքում և Շահումյան գյուղում փորձել են հափշտակություններ կատարել, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներով պայմանավորված հանցագործությունն ավարտին չեն հասցրել և դիմել են փախուստի։ Էդգար Փափազյանը իր կողմից վարվող Opel Magnish-ի ավտոմեքենայով կատարել է փոխադրում վերջիններիս, ինչպես նաև հետագայում արդեն իսկ գողոնը փոխադրել են տարբեր վայրեր և արդեն իսկ իրացրել են։ Վովա Հարությունյանը հասկել է անխափան ընթացքը գողության կատարման, Գարիկ Բաբախանյանը իր մոտ եղած երկաթյա լինգով բացել է օբյեկտների դռները և մուտք գործելով ներս արդեն իսկ հիմնականում գողությունը կատարել է վերջինս և միմյանց փոխարինելով Վովա Հարությունյանի հետ միասին ներսում եղած տարբեր ապրանքներ և գումարներ տեղափոխել են Էդգար Փափազյանի կողմից արդեն իսկ ավտոմեքենայով սպասելից նրա ավտոմեքենան և արդեն իսկ տանելով այլ վայր իրացրել են։ Հիշյալ անձիկ զգալի և խոշոր չափերով հափշտակություններ են կատարել նաև Երևան քաղաքում գտնվող ՍՊԻ տարածքից, ինչպես նաև Կոտայքի և Արարատի մարզի տարբեր գյուղերում գործող խանութներից, գիշերային ակումբներից և դեղատներից։ Փորձել են գողություն կատարել նաև Երևան քաղաքում գործող խանութներից մեկից, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներով պայմանավորված կրկին չեն կարողացել հանցագործությունն ավարտին հասցնել։ Կատարել են 18 թվով 16 գողություններ տարբեր վայրերից, վերջիններս հենց ոստիկանության աշխատակիցների կողմից հետապնդվել են հանցագործություն կատարելուց անմիջապես հետո, հետապնդման արդյունքում վերջիններս ավտոմեքենան կանգնեցվել է և վերջիններս բերման են ենթարկվել, որից հետո Գարիկ Բաբախանյանը ձերբակալվել է և դատարանի կողմից, որ քննիչի միջնորդությունը որպես խափանման միջոց կալանավորում բավարարվել է։ Հարուցված քրեական գործի շրջանակներում կատարվել են խուզարկություններ, հարցաքնվել են վկաներ, ցուցմունքներ են տվել նաև մեղադրյալի կարգավիճակում հայտնված անձիկ։ Խուզարկություններով հայտնաբերվել են ձեռնոցներ, դիմակներ, երկաթյա ձողեր և այլ իրեր, որոնցով էլ գործել են հանցավոր խմբի անդամները։ Վովա Հարությունյանն է տվել արժանահավատ ցուցմունքներ, որից հետո նաև ցուցմունքներ է տվել Էդգար Փափազյանը, թե վերջիններս հիմնականում օգտագործել են դիմակներ, բժշկական դիմակներ, ձեռնոցներ, այնուամենայնիվ վերջիններիս մասնակցությունը հիմնավորվել է, քանի որ հենց ավտոմեքենայի խոզարկությամբ հայտնաբերվել են նաև ձեռնոցներ, դիմակներ, որոնք որ նախկինում արդեն իսկ դեպքի վայրի զնությամբ հենց հայտնաբերվել է տեսագրություններում, որ վերջիններս հենց այդ տես դիմակներով են և ձեռնոցներով են, ինչպես նաև երկաթյա լինգերը, որոնք որ նույնպես ավտոմեքենայից խուզարկությամբ հայտնաբերվել են, դրանք նույնպես տեսանկարանող սարքերի մեջ ֆիքսվել էին նախքան վերջիններից հայտնաբերելը, բացի այդ նաև առկա են վերջիններից բջջային հեռախոսների զնության արձանագրությունները, որոնց մեջ արդեն իսկ արտացոլված է վերջիններից կապը, նշված դեպքի ժամերին, վերջիններից միջև հաղորդագրությունները։ Նախաքննությամբ գողոնի մի մասը հայտնաբերվել է, իսկ մի մասը ոչ։ Հիմնականում բոլոր գործողությունները կազմակերպվել են հենց Գարիկ Բաբախանյանի կողմից, վերջիններիս կողմից վարվող Opel Magnish-ի ավտոմեքենայում խուզարկություն է կատարվել, խուզարկության արդյունքում հափշտակված առարկաները հայտնաբերվել են, ինչպես նաև խուզարկության արդյունքում հայտնաբերվել են նաև Էդգար Փափազյանի, Վովա Հարությունյանի բնակարաններից գողացված առարկաների մի մասը, ինչպես նաև Գարիկ Բաբախանյանի կողմից Երևան քաղաքի Սարիտակ համայնքում թաքցրած թաքստոցից հայտնաբերվել է այլ հագուստի սրահից հափշտակության արդյունքում այդ հափշտակված հագուստեղենը, որոնք նույնպես հետագայում ներկայացվել է տուժողներին և տուժողները ճանաչել են, որի արդյունքում նաև նշանակվել է ապրանքագիտական փորձարկումություն։ Ձեռբերված բավարար ապացույցների համակցությամբ հիշալ 3 անձանց մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով։
հետևանքով այն է, կազմակերպված խմբի կազմում գողություն կատարել է խոշոր չափերով։ Նրանցից մեկը կալանավորվել է, իսկ մյուս երկուսի համար որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ 21-րդ դարի հանցատեսակներն ու դրանց բնույթը գնալով ավելի ու ավելի է զարգանում, ինչպես արտերկրում, այնպես էլ Հայաստանում։ Դրանց մեծ մասն առնչվում է հատկապես ֆինանսական հոսքերի հետ։ Մեր օրերում հավատացեք լինում են դեպքեր, երբ համացանցի միջոցով գողանում են նույնիսկ այն հեռախոսը, որից օգտվում եք դուք։ Պատկերացրեք, որ օրերից մի օր կարող եք պարզել, որ դրանից օգտվելու հնարավորություն այլևս չունեք։ Մեր քաղաքացիներից մի քանիսն արդեն բախվել են նմանատիպ խնդրի հետ, որոնց հետ կապված ոստիկանությունում նյութեր են նախապատրաստվում։ Մեր հաջորդ տեսաշարը վերջին շրջանում iPhone-ների հեռավար գողության կազմակերպման մասին է։ Հայաստանում լավ եւ որակյալ հեռախոսները բավականին թանկ հաճույք են։ Եթե դրանք ունենալն այսօր երիտասարդները համարում են նորաձև, ապա ոմանք այն դիտարկում են խարդախության կամ գումար վաստակելու նոր տենդենց։ Հայաստանում որակյալ սմարթֆոններ հնարավոր է ձեռք բերել 150 000 դրամից սկսած, նայած ինչ թարմության եւ հնարավորություններով հեռախոս եք ուզում։ Իրացնելն էլ դժվար չէ, եթե կա միայն ցանկություն։ Այսօր համացանցը հրաշքներ է գործում։ Շատերը ցանկացած ապրանք հեշտությամբ կարողանում են իրացնել այս ճանապարով, սակայն նույն հեշտությամբ բել հայտնվում են խարդախների թիրախում։ Այս պահին ոստիկանություն դիմաց այդպիսի քաղաքացիների թիվը հասնում է 4-ի։ Հանցագործների թիրախում հայտնվել են մեր այն քաղաքացիները, ովքեր ցանկություն են հայտնել օրինակ վաճառել իրենց բջջային հեռախոսները։ Եվ այսպես քաղաքացիները տարատեսակ կայքերում հայտարարություն են տեղադրել, որ վաճառում են իրենց բջջային հեռախոսները, հանցավորը հեռահաղորդակցության համակարգերով կապ է հաստատում տվյալ քաղաքացիների հետ եւ հարցուփորձ անում, արդյոք հեռախոսները պիտանի են օգտագործման համար, թե ոչ։ Մեր արձանագրված դեպքերում հենց WhatsApp հավելվածի միջոցով կապ է հաստատում բջջային հեռախոսները վաճառող քաղաքացիների հետ։ Եվ նրանցից հարցուփորձ է անում, արդյոք այդ հեռախոսը պիտանելի է օգտագործման համար, եւ այդ պիտանելիության փաստը ստուգելու համար քաղաքացիներին պարտադրում է, այսպես ասած, որ վերջիններս իրենց բջջային հեռախոսի վաճառող բջջային հեռախոսների վրա մուտքագրեն հենց հանցագործի կողմից տրամադրված մուտքանունը եւ գաղտնաբառը iCloud համակարգում։ Քաղաքացիները, ովքեր բնականաբար հետաքրքրված են եղել հեռախոսի վաճառքով, համաձայնել են, չկասկածելով անգամ, որ կարող են գաղտնաբառը մուտքագրելուց հետո դառնալ խարդախության զոհ։ Նկատել են, որ հանցավորը փոփոխել է հեռախոսի կարգավորումները։ Մուտքագրելուց հետո հանցավորը փոփոխում է այդ գաղտնաբառը եւ փաստացի զրկում է քաղաքացիներին իրենց իսկ բջջային հեռախոսները ամբողջ ծավալով օգտագործելու հնարավորությունից։ Այսինքն, ինչը տեղի ունենում, երբ հանցավորը հասանելիություն է ունենում iCloud համակարգի տվյալներին կամ վերջինիս ձեռքի տակ գտնվող iCloud-ի տվյալները մուտքագրվում են Apple ընկերության այլ բջջային հեռախոսների մեջ, հանցավորը հնարավորություն է ունենում արգելափակել նշված բջջային հեռախոսը, ջնջել բջջային հեռախոսում առկա տեղեկատվությունը կամ կատարել այլ վնասաբեր գործողություններ։ Որպեսզի նա չկատարի այդ գործողությունները, քաղաքացիներից պահանջում է իրեն ուղարկել որոշ ժամանակի գումար։ 3 դեպքում բանջարին 30,000, 1 դեպքում 25,000 դրամ գումար, քաղաքացիները բնականաբար չեն վճարել։ Մեր զրուցակցի խոսքով արձանագրվել են նույնիսկ դեպքեր, երբ քաղաքացիների գումարը վճարելուց հետո կարգավորումները չեն փոփոխվել, եւ դրանք կրկնակի վճարելուց հետո անգամ զրկվել են հեռախոսից օգտվելու հնարավորությունից։ Այս ամսվա ընթացքում ոստիկանությունում արձանագրվել է նման 4 դեպք, նման 4 դեպքերում էլ միևնույն բջջային հեռախոսահամարից եւ WhatsApp հավելվածի միջոցով են կապ հաստատել բջջային հեռախոսներ վաճառողների հետ, եւ ներկայումս քաղաքացիներից ընդունված հաղորդումները գտնվում են նյութերի նախապատրաստման փուլում եւ ոստիկանությունը կայլեր է ձեռնարկում հանցագործություն կատարող անձանց հայտնաբերելու եւ քրեական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Մեր ունեցած տեղեկություններով նշված անցագործումը հենց կատարվել է Հայաստանի Հանրապետությունից, դրան այդ մասին փաստող մի շարք տվյալներ կան, որոնք որ հարգելի պատճառներով չեմ կարող հայտնել։ Ոստիկանության մեր զրուցակիցը հավաստիացնում է, որ իրականացվում են անդրաժեշտ բոլոր միջոցառումները վերականգնելու հիշյալ քաղաքացիների հեռախոսից օգտվելու հնարավորությունը, եւ եւս մեկ անգամ քաղաքացիներին զգոնության կոչ անում եւ հորդորում նմանատիպ երևույթների առկայության դեպքում անհապաղ պետք է դիմել իրավապահներին։ Հայտնի առածն ասում է՝ զուգողացողը դի էլ կգողանա։ Գողություն է նույնիսկ ասեղը թաքուն վերցնելը։ Օշականի երկու բնակիչ ևս որոշել են արկածախնդրությամբ զբաղվել եւ հայտնվել իրավապահների ուշադրության կենտրոնում։ Աշտարակի ոստիկանության բաժնի աշխատակիցները ներկայացնում են գողության հերթական բացահայտման մանրամասները։
Ոստիկանության աշտարակի բաժնում ստացված տեղեկություններն իրացնելիս նույն բաժնի աշխատակիցները բացահայտել են գողության դեպք։ Գողությանը մասնակից են եղել երկու տղամարդ Օշական համայնքից։ 16/05/2022 թվականի ժամը 20:30-ին Արագածոտնի մարզի Աշտարակ համայնքի Փարպի բնակավայրի Սար կոչվող արոտավայրից գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության աշտարակի բաժինը ներման ենթարկվել ԺԵՆ և Օշական համայնքի ձախապից և ՍՍ-ն։ Տղամարդիկ պատուհանից մուտք են գործել տարածքի ամառանոցներից մեկը և թեև թանկարժեք ոչինչ չեն գտել, այնուամենայնիվ որոշել են ինչ-որ բան թռցնել։ Տվել են խոստովանական բացատրություն այն մասին, որ մայիսի 7-ին ժամը 20:00-ի սահմաններում Արագածոտնի մարզի Ղազարավան համայնքի բնակավայրի 17 փողոցի 17 ամառանոցից բակից կատարել են մետաղ խողովակների գողություն, այնուհետև ինչպես նաև հայտնեց, որ նույն օրը ամառանոցի պատուհանը հրել բացելու միջոցով մուտք են գործել ամառանոց և գողացել են գազաբալոն և խոհանոցային պարագաներ։ Իրականացված անհրաժեշտ միջոցառումների արդյունքում իրավապահներին հաջողվել է հայտնաբերել գողոնը Սար կոչվող արոտավայրից։ Հայտնաբերվածն արգրավվել և ուղարկվել է փորձաքննության։ Նախաքննությունը այս գործով դեռ շարունակվում է։ Պատժի և պատասխանատվությանը ենթակա յուրաքանչյուր անձ, ով գործել է հանցագործություն, իսկ դրա համար պետք է յուրաքանչյուրի զգոնությունը։ Իրավական խնդիրներ ունենալու դեպքում զանգտվեք կամ գրեք մեր էլեկտրոնային հասցեին, հիշելով, որ մենք շարժվում ենք հանցանքի հետքով։